Հարգելի քաղաքացիներ, ինչպես վերջին 7 տարիների ընթացքում իշխանազավթների կողմից հնչեցված ցանկացած միտք իր մեջ պարունակում է սուտ եւ կեղծիք, ցանկացած հայտարարված նպատակ իր մեջ ունի մեկ այլ իրական նպատակ, այնպես էլ էս դահլիճ բերված ցանկացած նախագիծ ու նախաձեռնություն նույն տրամաբանության ենթակա է։ Կհիշեք, որ որոշ ժամանակ առաջ ԵՄ գնալու նախագիծ էին բերել, ասում էին Եվրոպական միություն պիտի գնանք, մեր փրկությունը դա է, մի խոչընդոտեք մեզ, վատ բան եք անում խոչընդոտելով, ընդունեցին։ Դրանից շատ կարճ ժամանակ անց գործակալական անցյալով եւ անհայտ ներկայով մի ԱԳՆ ասաց, որ մենք հայտ էլ չենք ներկայացրել ԵՄ գնալու, չենք էլ պատրաստվում ներկայացնել։ Դրանից հետո բերեցին Հռոմի ստատուտը, ասում են այս կանոնադրության մեջ է մեր փրկությունը, այս կանոնադրությամբ է պետք պատերազմական հանցագործ Ալիևին պատասխանատվության ենթարկել եւ անցկացրեցին։ Շատ կարճ ժամանակ անց պարզվեց, որ ոչ միայն այդ Հռոմի կանոնադրության համապատասխան ոչ մի գանգատ չեն ներկայացրել Ալիևի դեմ, այլ նաև արդեն եղածները Ադրբեջանի դեմ արագ-արագ հետ են վերցնելու։ Նույնը այդ սահմանագծման ու սահմանազատման թուղթն էր, որը պարզվեց իրականում Հայաստանը շրջափակման մեջ դնելու թուղթն է։ Նույնն էլ այս նախագիծն է, հարգելի քաղաքացիներ։ Հավատացեք, այս նախագիծը հեծի մասին չէ ամենևին եւ ոչ էլ առավել եւս հանրային կամ մասնավոր շահը հավասարակշռելու, պետական շահ պաշտպանելու, ել չեմ խոսում արդարության կամ արդարադատության մասին։ Չեք հավատա, բայց կասեմ, որ այս նախագիծը անգամ Սամվել Կարապետյանի մասին չի, որտեղ իրենք խնդիր չունեն Սամվել Կարապետյանի հետ։ Եթե դուք այս իրադարձությունների ընթացքը շղթայական վերհիշեք, կտեսնեք, որ խոսքը Սամվել Կարապետյանի մասին չէ, իրենք 7 տարի է խնդիր չունեին Սամվել Կարապետյանի հետ։ Իրենք խնդիր ունեն ցանկացած մարդու, ցանկացած հայ մարդու հետ, ով հասկանում եւ սկսում է խոսել այն մասին, որ ավարտում եմ, ես սկսում եմ խոսել այն մասին, ավարտում եմ։ Ավարտեք, անցել է ժամանակ։ Եվ սկսում է խոսել այն մասին, որ իրենք հակահայ են եւ սկսում է պաշտպանել հայ առաքելական եկեղեցին։